Պատերազմի եւ խաղաղության նոր 5-րդ հատորն են գրում Փաշինյանն ու Ալիևը։ Մի կողմից զուգահեռ խոսում են, թե մոտ է խաղաղության պայմանագրի ստորագրումը, մյուս կողմից համալրում են զինանոցները հակաօդային պաշտպանության միջոցներով, հրթիռահրետանային զենքերով եւ փոքր տրամաչափի տարբեր զինամթերքով։ Խաղաղության պայմանագրի կետերը չհամաձայնեցնելու ընթացքում Երևանը վերջին 1 տարում ակտիվացրել է զենք զինամթերքի ձեռքբերման գործընթացը։ Նախորդ տարվա սեպտեմբերին հայտնի դարձավ հայ-հնդկական ռազմական գործարքի մասին։ Վերջին 1 ամսում էլ Ֆրանսիայի զենքի մատակարարումների պայմանավորվածությունները եղան։ Ամենաթարմը ֆրանսիական բաստիոն հետևակի մարտական մեքենաների չհերքված թեման է։ Այս զրահագնացների Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ձեռքբերման մեկ նպատակ ունի, առաջինը բարձրացնել զինված ուժերի համապատասխան հատկապես հատուկ նշանակության ստորաբաժանումների միգուցե շարժունակության մակարդակը, մանևրելու, խուսանավելու մակարդակը և բարձրացնել նաև անձնակազմի անվտանգության ապահովման խնդիրները։ Բաքուն իր հերթին իսրայելական զենքի նոր խմբականակ է ստացել օրերս։ Ադրբեջանական աղբյուրները գրում են, բարակ տեսակի հոփ համակարգերով է հարստացել այդ երկրի բանակը։ 1.2 միլիարդ դոլարի հասնող այդ գործարքով թշնամին հիմա օթանավեր, անոթաչուներ եւ հրթիռներ խոցող զենքեր ունի։ Ադրբեջանը որևէ կերպ չի կանգնել եւ չի կանգնելու այնքան ժամանակ, մինչեւ չհասկանա, որ նախ Հայաստանը որպես պետություն ունակ է դիմադրելու մեկ, երկրորդը Հայաստանում լինի իշխանություն, որը կարողանա նաև միջազգային գործընկերների տարբեր դերակատարների հետ աշխատել եւ իրականում զսպել ադրբեջանական ագրեսիան։ Հիմա խաղաղության թե նոր պատերազմի են գնում Հայաստանն ու Ադրբեջանը։ Յուրաքանչյուր անգամ ինչ որ տարածք հանձնելուց, դա Արցախը կլինի, դա Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրեր կլինեն, իշխանության նպատակն է եղել ցույց տալ, որ սա վերելու է վերջնական խաղաղության եւ դա հասարակության ինչ որ խմբերի վրա ազդեցություն է թողել։ Այսօր է Ադրբեջանի նախագահի օգնականը մեր երկրին մեղադրել խաղաղության պայմանագրի իր տարբերակը Ադրբեջան չուղարկելու համար։ Հաջիևը X-ում գրել է, թե սեպտեմբերի 11-ին է Ադրբեջանը Հայաստանին փոխանցել խաղաղության պայմանագրի լրամշակված տարբերակը եւ սպասում է պատասխանի։ Խաղաղության պայմանագրի տեքստը միջուկային ֆիզիկա չէ։ Ադրբեջանի կողմից առաջարկված միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին համապատասխան խաղաղության համաձայնագրի տեքստը կարող է կնքվել երկկողմ ինտենսիվ բանակցությունների միջոցով։ Գնդակը Հայաստանի դաշտում է։ Ինչու է ձգձգվում այդ փաստաթղթի ստորագրումը։ Իշխանական պատգամավոր Արման Եղոյանը նախորդին ակնարկել էր, թե ռազմաքաղաքական իրավիճակն այսօր ձեռնտու չէ։ Ավելի կարևորը, խաղաղության համար անհրաժեշտ ռազմաքաղաքական եւ քաղաքական իրավիճակի ստեղծումն է, քաղաքական հավասարակշռության ստեղծումն է տարածաշրջանում։ Խաղաղության պայմանագիրը ուղղակի ինչպես որ բոլոր պայմանագրերն են ընդհանրապես սովորաբար արձանագրում են առկա իրավիճակները։ Թե ինչ պահանջներ է ներառել ադրբեջանական կողմը խաղաղության պայմանագրի իր տարբերակում հայտնի չէ, բայց Ադրբեջանից դեռ սեպտեմբերին էին հայտարարել, թե 70%-ով պատրաստ է փաստաթուղթը։ Փաշինյանն իր հերթին ասել էր, թե 70% հավանականություն կա, որ 2-3 ամսում խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Խաղաղության պայմանագրի խորհրդավոր 30%-ն է պատճառը, որ Երևանն ու Բաքուն զուգահեռաբար զինվում են մինչև ատամները։ Ըստ փորձագետների, այդ 30%-ում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, Հայաստանի Հանրապետության 200 քառակուսի կիլոմետր օկուպացված տարածքը, էթնիկ զտումների ենթարկված արցախցիների անվտանգության երաշխիքները հետ վերադարձի դեպքում։ Ադրբեջանը երբեք իր ձորքերը դուրս չի բերի ոչ ներքին հանդից, ոչ ջերմուկի, ուրեմն հարևանությամբ գրաված իր տարածներից, ոչ Սև լճից, ոչ Խոզնավար ստոտ հատվածից, ոչ Արցվաշենից, ոչ ուրեմն Իշխանասարի գրաված տարածներից, երբևիցե այդ բանը չի լինել։ Քաղաքագետը նաև ասում է, խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար Ալիևը ձեռքը գրի չի վերցնի, որովհետև իր երկրի քաղաքացիները դեմ են, որ Արցախում լիակատար հայաթափման հասնելուց հետո Ադրբեջանը կանգ առնի։ Ադրբեջանցիները շատ կդրուկ դեմ են, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև որևէ փաստաթուղթ ստորագրվի։ Ադրբեջանցիները ասում են, եթե հայ ժողովուրդը այդպես հանգիստ տալիս է իր պատմական հայրենիքի մի մասը, եթե հայ ժողովուրդը այդպես հանգիստ ընդունում է 100 հազարից ավել քաղաքականի, մենք ինչ ենք կանգնել մենակ Արցախի վրա։
մենք պետք է վերցնենք եւ ինչպես իրենք են ասում Զանգեզուրը, եւ պետք է վերցնենք մյուս տարածքները, ինչ են կանգ առել, նրանք կշտամբում են Ալիևին, որ վերջ տա այդ խաղաղասիրությանը եւ Հայաստանից ստանա մաքսիմալ այն ամենը, ինչ հնարավոր է։ Նախորդ շաբաթավերջին հայտնի դարձավ, թե հնարավոր է դեկտեմբերին Բրյուսելում կայանան Փաշինյան Միշել Ալիև բանակցությունները։ Այդ տեղեկությունը Եվրամիության մի բարձրաստիճան պաշտոնյա հայտնել էր Ազատությանը եւ նշել, թե կողմերը բանակցելու են նաեւ Ադրբեջանը Նախիջևան ինկապող երկաթուղու հարցի մասին։ Բայց խաղաղության հասնելու եվրոպական հարթակը բոյկոտող Ալիևը կգնա Բրյուսել, թե կնախընտրի նոր զենքեր ձեռք բերել, հատկապես 2024-ի ռազմական բյուջեն ավելացնելուց հետո։ Ալբերտ Սերոփյան, Կարինե Մանգասարյան, Նորայ Շարբաթյան եւ Արմեն Ապլեսյան, Հայլուր։ Իկտիսադի güç topladık ve iktisadi müstakillik elde ettik. Eğer iktisadi müstakillik olmasa